այս ինձ համար մի քիչ կասկածելի է այս պահը, որտեղ ես կարծում եմ, որ ստեղ պետք է լինեն խորը պրոֆեսիոնալներ, որտեղ ոլորտը գնալով բարթանում է, և ուղղակի որևէ, չգիտեմ, մտավորական, որը բարի ցանկություններ ունի, եթե բարելավելու, բայց որևէ գործիք մասնագիտական կամ համապատասխան գիտելիքներ չունի, սա խնդիր է իմ կարծիքով, սենց։ Շնորհակալություն։ Մի հեղինակավորի հետ կապված ասեմ, էլի Արայքյան, իսկապես չգիտեմ որ տարից գալիս է այդ ձևակերպումը։ Գիտության կրթության մշակույթի հեռահաղորդակցության լրագրության ոլորտի հեղինակավոր մասնագետներ։ Եվ մի կարծեմ 8 տարի առաջ է, երբ որ ինձ ասին խիտ հեղինակությունում չես դնում, ասի որովհետև ես չգիտեմ, ես հեղինակավոր եմ թե չէ։ Որովհետև յուրաքանչյուր ստացումը այնպես, որ ցանկացած մարդ որ իր հեղինակությունը առաջադրում է, որ դառնա հանրային և տարածքային գործի խորհրդի անդամ, ինքը իրան համարում է հեղինակավոր մասնագետ։ Աբսուրդ է, չէ՞։ Կարող է իրան համարի պրոֆեսիոնալ, բայց հեղինակավոր մասնագետ ինքը չէ, չես կարելի համարել։ Կարծես ամենից պրոֆեսիոնալ բան, բայց չի նշանակում, ես հեղինակավոր եմ, հեղինակություն անունս։ Բայց կարող ես քեզ համարել հիանալի լրագրող, օրինակ, թեկուզ եւ նախկին։ Հա, նախկին, բայց ոչ հեղինակավոր, չէ՞։ Բայց այնտեղ գրածը հեղինակավոր, բարամ, այսինքն դու եթե դիմում ես, նշանակում է քեզ համարում ես հեղինակավոր։ Ուրեմն տրոլինգից խուսափելու համար եթե շահագրգիր մեծաբանը ես այդ դիմացով հանցն խոսքը մի հատ օգտիկ դիտարկում անեմ կամ առաջարկ, եթե օրենքի նախագիծը քննարկելիս ես կուզեի նաև, որ ուզե լրացնեմ Արայքյան Շինյան, որ ամբողջովին փորձենք և խորհրդի իրազորությունները մի անգամ հասկանալ նորից, և անդրային հեռուստատեսության կամ ռադիոյի տոնորենի իրազորությունները հասկանալ, և փորձել հասկանալ այդ երկու փոխկապակցվածությունը, որովհետև անդրային հեռուստատեսությունը և ռադիոն ըստերության կարգավորում են որպես բաց բաժնութիական կամ կարծենցար բաժնութիական ընկերությունների ստատուսով, բայց նաև ունեն հարկավիճակ, և հարաբերությունները ըստերության այսօր ենթադրենք խորհրդի վրա դրված ինչ-որ բաներ կամ ակնկալիքներ, որ ունեն անդրային հեռուստատեսությունից կամ ռադիոյից, բայց եթե նայում ենք այդ երկու ընկերությունների և ղեկավարների իրազորությունները, ըստ էության ստեղ կարող են շատ ակնկալիքներ առաջանալ և խորհուրդը շատ կարգավորումներ չկարողանա անել, թեպետ